կասեք Փաշինյանին, եթե իրեն հանդիպեք փողոցում պատահական։ Ինչ չեմ գսեմ, որ ժողովուրդը չարչություն կերել, չկցախ դարեն առաջ որը կծախվի, որը չծախվի, խաբեբայություն, չարությունը շատացել է մարդը։ Դե լավ բաներ չեմ տեսել։ Ինչ է, խարտախություն, խարտախություն, ինչ կա, ինչ բանը չկա։ Ոչ մի բան, ես ինչ կարող եմ ասել իրեն։ Ափսոս զենք չեն ծախել։ Իմ դիմաց դուրս գա, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ինքը շատ վախկոտ է։ Որպես մեր, ինչի համար եմ ասում, մեր պապերի, մեր նախնիների ժառանգն է ինքը։ Ինքը պարզապես մի քանի բաներ է արտահայտվել, որը ես չեմ կարող մոռանալ։ Ինքը ասում է, ինձ ասում են թուրք, ես չեմ վիրավորվում։ Ո՞նց չես վիրավորվում։ Թուրքերը մեր նախնիներին սպանեցին, մեր հողերը վերցրին, թուրքերը, թուրքը, օրինակ մենք որ երեխա ժամանակ խաղում էինք դասում, մեզ որ մեկը մյուսից թուրք էր ասում, քարով խփում, գլուխ էին ջարդում։ Ո՞նց չես վիրավորվում։ Դու Հայաստանի Հանրապետության վարչապետ, ո՞նց չես վիրավորվում։ Թուրքը ի՞նչ է, թուրքի ինքը պարզապես վախկոտ է։ Եթե հանդիպեմ, կասեմ, որ պարոն Փաշինյան, լզեք այս երկիրը։ Ինչու է այս վիճակը, շատ ահավոր վիճակ է այս երկրում։ Մարդիկ սկսել են իրար հայհոյելով, ում տեսնում հայհոյում է, միայն հայհոյանք է։ Ինչի՞ պետք որ հանդիպի։ Ինձ ինչ բանվորին ինչ օգուտ կտա։ Քացովրի զարգեն, ինձ ինչ կա։ Դրամ հանդեսի որ ասենք բան չկա, ճիշտ բան չկա։ Մի հատ մակտո ունեի, այդ ավտոս տարի մեկ, տարի երկու ամիս կայնած է միլիցիայի հայատը, ես ոչ մեղավորություն ունեի, ոչ բան ունեի, երեխա էի։ Վազե ավտոյի միջից իջե, վազե իմ ավտոյից կեպե ընկեցած։ Ես մեղավորություն չունիմ։ Ավտոս նոր եղավ, երկու օր տվել են։ Տարի երկու ամիս կայնած։ Ես այդ ավտոյով կաշխատեի, կապրեի։ Հիմա հիվանդ եմ, սրտի հիվանդ։ Ես փող չունիմ, որ էշտամ վիրահատ։ Կուզեմ որ լավ փոփոխություններ ենե։ Հիմա որ հանդիպի, կուզեմ որ իրան մի երկու բան ասեմ, որ էրա լավ բան, թոշակառուին դու 37,000 դրամ կուտաս, գոնե առնվազն պիտի 60,000 մինիմալ միայնակ թոշակառուն ստանա, որ հացի հետ մեկ-մեկ բան իրել ուտե։ Դրել ես, էս իմ 2 միլիոնով բան, պատգամավորների դες իմ ինչ կուտաս։ Որ հանդիպեմ Նիկոլ Փաշինյանին, հիշեմ, որ ինձ օգնություն տուր։ Միայնակ մարդ եմ, ինչ մենակ բան եմ, թոշակ հետ քանի կապեկով կրնամ ապրի, ինձ դեղ է պետք, ինձ տանել, բերել է պետք, հիվանդանոց երթալ է պետք, որ մեկն ասեմ։ Հա, բան չունիմ ասելու, լավ է, ոտներիս տակերը սարքել է, կնանք քել է, կնանք մարտավարի շնորհքով քիչ ու բենի չգանք, բայց հարկավոր է մտածել այն մասին, որ մենք կես ստամոքս ունենք։ Օրը մեկ գինը կերնի ապրանքի։